Արարատ, ընտրատեղամաս, 20 հունիսի 2021 թվական։ Մեկ տարի անց, 2022 թվական, Հայաստանի վարչապետն է Նիկոլ Փաշինյանը։ Մեր պամիդորը ոչ մեկին պետք չի։ Հենա երասխի ճամփեն բացել են, թուրքական ապրանքն են բերել ցե շուկան։ Այ Նիկոլ, Նիկոլ, ես ինչ ու կսիրում ես Տեքերիք։ Մասնակցիր ընտրությանը, մտածիր քո ու երկրի արժանապատիվ ապագայի մասին, դու ես որոշում։ Երևան, ընտրատեղամաս, 20 հունիսի 2021 թվական։ Մեկ տարի անց, 2022 թվական, Հայաստանի վարչապետն է Նիկոլ Փաշինյանը։ Բալես բարձր կարդա, ես էլ լսեմ։ Շուշա, Շուշան հին ադրբեջանական քաղաք է, որտեղ նաև հայեր են ապրել ու հայկական եկեղեցիներ են եղել։ Շուշան դժբախտ ու դժգույն քաղաք է, իսկ հիմա երբ այն վերադարձավ ադրբեջանցիներին, դարձել են իրենց մշակույթը։ Մասնակցիր ընտրությանը, մտածիր քո ու երկրի արժանապատիվ ապագայի մասին, դու ես որոշում։ Գյումրի, ընտրատեղամաս, 20 հունիսի 2021 թվական։ Մեկ տարի անց, 2022 թվական, Հայաստանի վարչապետն է Նիկոլ Փաշինյանը։ Այսօր մեկնարկել են Գյումրու 7 վերկ եկեղեցու գմբեթների ապամոնտաժման աշխատանքները։ Իշեցնենք, որ իշխանությունների որոշմամբ այն վերածվելու է մզկիթի։ Մի խումբ քաղաքացիներ խմբվում են եկեղեցու մոտ իրենց ողոքի ձայնը բարձրացնելու համար։ Մասնակցիր ընտրությանը, մտածիր քո ու երկրի արժանապատիվ ապագայի մասին, դու ես որոշում։ Կապան, 20 հունիսի 2021 թվական, ընտրատեղամաս։ Մեկ տարի անց, 2022 թվական, Հայաստանի վարչապետն է Նիկոլ Փաշինյանը։ Սալամ, դակումենտի։ Ինչ? Դակումենտի, Էրմելի գյավուր։ Ինչի համար? Պլատնի կոմունիկացիա։ Երբ դեսիտ մանած։ Մասնակցիր ընտրությանը, մտածիր քո ու երկրի արժանապատիվ ապագայի մասին, դու ես որոշում։ Սևան, 20 հունիսի 2021 թվական, ընտրատեղամաս։ Մեկ տարի անց, 2022 թվական, Հայաստանի վարչապետն է Նիկոլ Փաշինյանը։ Գյոնչը ռեժիոնալ համայնքն է։
Քավիս կավես տավար։ Միանա, դիրոպե, դիրոպե, փոս ինչ է։ Դիրոպե, դիվարքյա, մի արեք։ Մի արեք։ Մասնակցիր ընտրությանը, մտածիր քո ու երկրի արժանապատիվ ապագայի մասին։ Դու ես որոշում։